Լոռու մարզի Ջրաշեն գյուղում ՎՎՄՏՍ-ի նվիրատվության բաշնանը 20,000 ծառ է տնկվել։ Անապատացման դեմ պայքարի համար ՎՎՄՏՍ-ն ու Իմ Անտար Հայաստան բնապահպանական հասարակական կազմակերպությունը անտար ստեղծելու լուրջ ջանքեր են գործադրել։ Բարձր լեռնային հատվածներում 8 ամիս առաջ կատարված աշխատանքներն ավարտված չեն համարվում, քանի որ դեռ ցանկալի արդյունք չի արձանագրվել։ Սարի թեքադիր հատվածում, որտեղ սահմանափակվում են նույնիսկ լիակ-հաշակ մեքենաների ընթացքը, ռոռոքում իրականացնելը գրեթե անհնար է։ Ութեև հողի դիրքադրությունը ծառատեսակների ընտրությունը, տեսակային կազմն ու դրանց կլիմայի հարմարվելը հաշվարկվել է, մեծ ծավալի նորատուն կանտարը խնամք է պահանջում։ Աշխատում ենք մոլախոտերը հեռացնենք ու այս սալոմը բարձրացնում ենք, սալը ու սենց ծածկում ենք իրա բոլորը, որ իր խոնավություն պաշտպանի, արևից չչորանա և մեծանա։ Մենք նայում ենք այս ծառային ոչինչպես փոքր երեխաները, մեր երեխաների նման մեծացնում ենք, աշխատում ենք, որ լավ լինի, մեծ ծառներ դառնա։ Մենք ժամանակի ընթացքում, եթե մենք չտեսնենք մեր երեխաները, կգանք ուրախանան, որ իրանց տատիկ պապիկները անտառ են ստեղծել։ ՎՎՄՏՍ-ի անվանական տարածքում 6 հեկտարի վրա Ջրաշեն գյուղի թեքադիր ու լերկ սարերում 20,000 նորատունք ծառ է մուլչապատվել։ Բները մաքրվել են մոլախոտերից և ծածկվել ծողոտով, մուլչով։ Մշտադիտարկումները թույլ կտան գնահատել արդյունքը։ Այս պահի տվյալները հուսադրող են, եթե բնությունն անակնկալ չմատուցի, նորատունք անտառն իր գեղեցկությամբ տեսանելի կլինի առաջիկա 20-ից 30 տարում, մոտավորապես 6 հեկտար տարածք զբաղեց։ Անտառների ստեղծումը կարևոր է անապատացման դեմ պայքարի, թե քլանջերի հողի էրոզիայի կանխման, ջրային ռեսուրսների պահպանման և ի վերջո մարդ վայրի բնություն հակասությունը մեղմելու տեսանկյունից։ Երկու նպատակ ունի. առաջինը, որպեսզի խոնավությունը պահպանի հողի մեջ, այսինքն հողից ջրի գոլորշիացումը մի քիչ ավելի դանդաղացնենք, դա հնարավորություն է տալու ծառին ավելի հարմարավետ, ավելի խոնավ միջավայրում աճել, և երկրորդը, որպեսզի կանխենք մոլախոտերի աճը։ Այս սեզոնի, երբ բավականին առատ անձրևներ են լինում, հաճախ մոլախոտը շատ ավելի արագ է աճում, քան ծառը, և կարող է նույնիսկ բարձրանալ ծառից վերև, պատել ծառին, խեղտել, հա, դրա համար սա կարևոր է։ Տարածաշրջանում անտառների մակերեսով վերջին տեղը զբաղեցնող Հայաստանի համար կլիմայի փոփոխությունը լուրջ մարտահրավեր է։ Ընդհանրապես 11% անտառածածկույթը բավարար չէ թոքերի գործառույթ իրականացնելու համար։ Կա անտառների ծավալը մեծացնելու և դրա շնորհիվ անապատացման վտանգը կանխելու անհրաժեշտություն։ Արդեն 4 տարի է ես այդտեղ աշխատում եմ, զգում եմ ծառները լավ է բռնել ու ես էլ լավ կզգամ, որ սենց ծառները աճում են։ Համատեղ ծրագրով ՎՎՄՏՍ-ն ու Իմ Անտար Հայաստան կազմակերպությունը լուծում են ոչ միայն բնապահպանական, այլև մասամբ մարզի բնակչության զբաղվածության խնդիրը։ Բնապահպանական հասարակական այս կազմակերպության հիմնական աշխատողների թիվը 49 է։ Գրեթե 80%-ը Լոռու մարզի բնակիչներ են։ Անտառատնկման և խնամքի սեզոնին հիմնական խմբին միանում է ևս 200 աշխատող տեղական համայնքներից։ Ալիսա Մալքոնյան, Տարոն Ղանդիլյան, Երկիրն այսօր։